Հետևում ենք իրադարձությունների զարգացման առաջին լրատվականի ուղիղ եթերում բարի օր տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշաղյանը։ Բրյուսելում մեկնարկել է Հայաստանի վարչապետի Ադրբեջանի նախագահի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հանդիպումը։ Իհարկե ենթադրվում է, որ այս հանդիպումը մի քանի ժամ կարող է տևել, որից հետո կողմերը հայտարարություն են տարածելու, իսկ մինչ այդ ես այս հանդիպմանը վերաբերող հարցեր և հարակից այլ թեմաներ կքննարկեմ տեսակապով Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Նախ հասկանանք, բրյուսելյան այս հանդիպումից առարկայական արդյունք մենք սպասենք, թե ոչ, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ կարծես թե որոշակի առումով նշմարվում է Բրյուսելում ադրբեջանական օրակարգը, այն գաղտնազերծեցին օրեր առաջ ադրբեջանի պաշտոնյաներ, մասնավորապես Հաջիևը, թե իրենք ակնկալում են, որ Բրյուսելում այսպես ձևավորելու են խաղաղության պայմանագրի ստորագրման աշխատանքներով զբաղվող խումբ, իսկ հայկական կողմից կարծես թե որևէ օրակարգի մասին համենայն դեպս այս փուլում առարկայական խոսակցություն չկա, եւ ինչ օրակարգով է Բրյուսելում Հայաստանը։ Ես կարծում եմ, որ երբ մեծամասնությունը մեր լսարանի մեր զրույցը նայելու է, արդեն արդյունքները կամ պաշտոնական արդյունքները պարզ կլինեն Բրյուսելյան հանդիպման։ Ինչ վերաբերում է հնարավոր օրակարգերին, ապա իրոք ադրբեջանական օրակարգը պարզ է, Ադրբեջանը շտապում է, որպեսզի ստորագրվի խաղաղության համաձայնագիր Ադրբեջանի և Հայաստանի միջև, և հաշվի առնելով, որ Ադրբեջանը ունի բավականին մեծ ուժային, քաղաքական և այլ առավելություն 44-օրյա պատերազմից հետո, այն տեքստը, որը կարող է ստորագրվել, մեկնաբանվելու է հիմնականում այնպես, ինչպես ձեռնտու է Ադրբեջանի։ Բայց ամեն դեպքում ես կարծում եմ, եթե ձևավորվի Բրյուսելում կամ գոնե համաձայնություն ձեռք բերվի, որ ձևավորվելու է աշխատանքային խումբ, դրանում ես որևէ վատ բան չեմ տեսնում, քանի որ մենք դեռ հնարավորություններ պահպանում ենք այդ աշխատանքային խմբի համար նաև օրակարգ ձևավորել, նույնիսկ եթե հիմնական նպատակը լինի խաղաղության համաձայնագիրը, դրան վերաբերող շատ տարբեր համաձայնություններ և շատ տարբեր հարցեր կարող են լուծում ստանալ։ Եվ այստեղ ամենակարևորը այն է, որպեսզի մենք թույլ չտանք, որպեսզի Բրյուսելյան այդ ձևաչափը ընդհանրապես միայն տեքստի շուրջ լինի, այն պետք է հնարավորինս բովանդակային լինի, որպեսզի պարզ լինի վերջո առաջին հերթին, ինչպիսի մասնակցություն կարող է ունենալ Եվրամիությանը մեր տարածաշրջանում այնպիսի զարգացման ծրագրերում, որոնք նպաստելու են նաև խաղաղության օրակարգի իրականացմանը, և դա բնականաբար ներառում է և հաղորդակցությունների ապաշրջապակում, և սահմանային հարցեր, որտեղ Եվրամիությունը կարող է, ինչպես դա մի քանի անգամ հայտարարվել է, մատուցել նաև խորհրդատվական ծառայություններ, որը շատ կարևոր է։ Եվ իհարկե մենք շատ բան արդեն կորցրել ենք Բրյուսելյան ձևաչափի առումով, սկսած անցած տարվա դեկտեմբերից, երբ Շարլ Միշելը նախաձեռնել է այդ հանդիպումները, ինչպես բոլորը գիտեն, այս հանդիպումը արդեն 4-րդն է, և հանդիպումների հնարավորությունները բնականաբար շատ են փոխվել փետրվարի 24-ից հետո, այս տարվա, երբ Ռուսաստանը ներխուժեց Ուկրաինայի տարածք և սկսվեց այդ ահավոր ծանր պատերազմը։ Եթե մինչև պատերազմի սկիզբը կարելի էր խոսել նրա մասին, որ որոշակի փոխկապակցվածություն կլինի մոսկովյան և բրյուսելյան ձևաչափերի միջև, և կօգտագործվի Եվրոսաստանի և Արևմուտքի հնարավորությունները, որպեսզի կառուցողական գործընթաց տեղի ունենա, սակայն և դա փաստորեն կնշանակեր, որ թեպետ այլ անունով, որ բայց վերականգնվում է Մինսկի խմբի համանախագաների օրակարգ, բայց պատերազմի սկզբից հետո մենք ունեցանք այլ գործընթաց, որը ենթադրում է, որ Ադրբեջանը և Ռուսաստանը կարողանում են հիմնական հարցերում համաձայնվել, և պաստորեն Բրյուսելյան հարթակը որևէ բան այստեղ չի կարող փոխել, քանի որ այնտեղ կան արդեն հստակ պլաններ, հստակ համաձայնություններ, և այդ համաձայնություններում Հայաստանի շահը, կարելի ասել, հիմնականում արհամարված է։
Եվ Ադրբեջանը բնականաբար օգտագործում է Ռուսաստանի թուլացումը աշխարհակահաղաղական և տարածաշրջանում իր դերի առումով, հաշվի առնելով, որ պատերազմը շատ ծանր է նստում Ռուսաստանի միջազգային համբավի և ընդհանրապես ռեսուրսային հնարավորությունների վրա. Այնպես որ Ադրբեջանը ձգտելու է, որպեսզի Բրյուսելյան հարթակում միայն տեքստային հարցեր լուծվեն, իսկ իր հիմնական պրակտիկ հարցերը լուծում է փաստորեն ադրբեջանա-ռուսական ձևաչափում, որտեղ այսպես փոքր եղբոր նման մասնակցում է նաև Հայաստան։ Պարոն Ավասարդյան, իհարկե մենք երբ որ խոսում ենք Բրյուսելյան հարթակի մասին, հասկանում ենք, որ Բրյուսելը չունի այն ռեսուրսները, որ կարողանա այստեղ Հարավային Կովկասում, այսպես ասած, օրակարգ թելադրել մեծ հաշվով հակադրություն, հակադրություն ռուսական մոսկովյան ձևաչափի, բայց եկեք չմոռանանք, որ Բրյուսելի կամ Շարլ Միշելի միջտորդության ետևում կանգնած է Վաշինգտոնը։ Սա ինչ որ չի փոխում մտնոլորտն ու իրավիճակը։ Բնականաբար, եւ ԱՄՆ-ն եւ Եվրամիությունը մնում են բավականին կարևոր միջազգային խաղացողներ, որքան էլ Ադրբեջանը նյարդային արձագանքներ իրեն թույլ տա եւ ԱՄՆ-ի եւ Եվրամիության հասցեին եւ Մինսկի խմբի համանախագաների հասցեին, բայց մի բան պարզ դարձավ 44-օրյա պատերազմից հետո, որ որքան էլ Ադրբեջանը թափահարում է եւ առաջին հերթին Իլամալի եւ թափահարում է Երկաթյա Բռունցքը, ամեն դեպքում Ադրբեջանը մտահոգված է նաև նրանով, որ էթնիկ զտումների փաստը չարձանագրվի այս ամբողջ գործընթացում, եւ կարծում եմ այստեղ եւ միջազգային կառույցները, որոնք քննարկում են տարբեր հարցեր կապված պատերազմի հանգամանքների հետ, դա եւ ՄԱԿ-ի դատարանն է եւ Եվրոպական մարդու իրավունքների դատարանն է, եւ այս գործընթացները, որքան էլ Ադրբեջանը ցույց տա, որ կարեւոր չեն իր համար, բայց իրենց ազդեցությունը թողնում են, եւ Հայաստանը պարզապես պետք է օգնի Եվրամիությանը եւ ԱՄՆ-ին այդ հարցերը դարձնել օրակարգային եւ դրանցից բխեցնել Արցախահայության անվտանգ եւ արժանապատիվ ապրելու իրավունքը։ Եթե Հայաստանը այստեղ պրոակտիվ քաղաքականություն իրականացնի եւ ճիշտ հարցադրումներ ներկայացնի, ապա մենք կարող ենք նաեւ հետագայում ակնկալել ԱՄՆ-ի եւ Եվրամիության աջակցությունը, եւ զուգահեռաբար Հայաստանը պետք է ամեն դեպքում, որքան էլ դա դժվար է, զգտի, որպեսզի լինի փոխկապակցություն Մոսկվայի եւ Բրյուսելի հարթակների միջեւ, քանի որ ամեն դեպքում մենք չենք ցանկանա, որ այդ երկու գործընթացները մրցակցային դառնան, իսկ առայժմ հաշվի առնելով ինչպիսի հայտարարություններ հնչում են Բաքվից եւ Մոսկվայից, դեպի հենց մրցակցային ռեժիմն է գնում ամբողջ գործընթացը։ Պարոն Ավասարդյան, բայց կարծես թե այդ մրցակցային ռեժիմը այս փուլում համենայն դեպս սահմանափակվում է միայն հայտարարության տեսքով, օրինակ հիմնականում առարկայական գործընթացներ, որոնք հակասության մեջ են Բրյուսելի եւ Մոսկվայի այդ հարթակներում ձեռք բերված պայմանավորվածությունների միջև, համենայն դեպս ես չեմ նկատել։ Եթե նկատել եք, դուք ասեք այդ մասին, եւ ես ուզում եմ հայտարարության մակարդակով մեջ բերել Զախարովան, թե այսօր ինչ է հայտարարել այդ բանակցություններից առաջ Բրյուսելյան։ Հարավային Կովկասում Եվրամիության ակտիվությունը աշխարհակահաղաղական նկարտումներ ունի։ ԱՄՆ-շաբաթյա ճեպազույցի ժամանակ ասել է Զախարովան, սրանք եվրոպացիների կեղծ նախաձեռնություններն են, որոնք ավելի շատ նման են միջնորդության դափնիներն անշնորհք կերպով յուրացնելու փորձին։ Նա հավելել է, թե Ռուսաստանը որպես միջնորդ աշխատում է եւ այդ աշխատանքը կոնկրետ արդյունքներ է տալիս, որոնք համապատասխան գնահատական են ստանում Երևանից եւ Բաքվից։ Սա, կարծում եմ, հաստատում է այն միտքը, որ ես արդեն հնչեցրեցի, որ գոնե մոտակա ամիսների համար եւ առավել օպերատիվ հարցերի վերաբերյալ Մոսկվան եւ Բաքուն ունեն համաձայնություններ։ Եվ այդ համաձայնությունները իրականացնելու համար անհրաժեշտ է, որ որևէ մեկը միջամտություն չունենա այդ համաձայնությունների իրացման ուղղությամբ։ Դա վերաբերում է եւ հաղորդակցություններին եւ սահմանային խնդիրներին, եւ բայց միևնույն ժամանակ, եթե Հայաստանը շարունակում է իրեն կողմ զգալ այս ամբողջ գործընթացում, եւ ունի իր շահերը, ունի իր առաջնահերթությունները, եւ եթե այդ շահերը եւ առաջնահերթությունները կարող են համընկնեն
և օգտվեն նաև արևմուտքի դիրքորոշումներից, կարծում եմ որոշակի դրական ազդեցություններ այստեղ մենք կարող ենք ընկալել, մանավանդ որ որքան էլ Մոսկվան խիստ հայտարարություններ է անում, դժվար թե շարգրգրված լինի Եվրամիության և Եվրամիության առանձին անդամների հետ սրել առանց դրան էլ բարդ իրավիճակը, հաշվի առնելով, որ Ռուսաստանի նաև հաջողությունները կամ անհաջողությունները Ուկրաինայում կապված են լինելու իր Եվրամիության և ընդհանրապես արևմուտքի հետ հարաբերություններից։ Պարոն Ավասարդյան, գուցե առաջին հայացքից իմ հարցադրումը տարօրինակ հնչի, բայց ամեն դեպքում այսօր, քանի որ մենք հետևելով ռուս-ուկրաինական պատերազմին տեսնում ենք, որ որոշակի առումով հնարավոր է ապագային բեկումնային իրողություն տեղի ունենա մասնավորապես Ուկրաինայի հարավում, երբ որ հայտարարում են ուկրաինացիները, որ հակագրողներ են կազմակերպում այդ ռուսական վերահսկողության տակ գտնվող տարածքները հետ վերցնելու ուղղությամբ, սա կարող է որոշակի ֆոն մթնոլորտ ստեղծել նախ և բրյուսելյան գործընթացում և ընդհանրապես հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումների ֆոնին, որովհետև մենք գործունենք ի վերջո խոշոր խաղացողների կողմից, հա, այս գործընթացները կառավարելու կամ կառավարելու լծակը իր ձեռքը վերցնելու փորձերի հետ։ Ինչ ազդեցություն կարող է թողնել ռուս-ուկրաինական ճակատում զարգացումները։ Երևի ովքեր հետևում են, ասենք, իմ հրապարակային ելույթներին, կհիշեն, որ ես պատերազմի առաջին օրերից ասում էի, որ անկախ նրանից ինչպիսի ավարտ կունենա պատերազմը, Ռուսաստանը դրանից դուրս է գալու թուլացած և միջազգային դերակատարության առումով և նաև իր ներքին զարգացումների հեռանկարների առումով։ Այնպես որ մի կողմից կարելի է սպասել, որ Ռուսաստանը կարող է ավելի զիջողական քաղաքականություն իրականացնի և դա արդեն զգացվում է վերջի ամիսների ընթացքում Թուրքիայի և Ադրբեջանի հետ հարաբերություններում, բայց մյուս կողմից կորցնելով շատ հնարավորություններ արևմտյան ուղղության վրա, կարող է կենտրոնանալ մեր տարածաշրջանի վրա, այդ թվում նաև մեր հարավարտակցական, մեր տարածաշրջանի հարավարտակցական հնարավորությունների օգտվել առումով, և դա է պատճառը, ինչու Ռուսաստանը այդպիսի շարգրգրվածություն է ցուցադրում Մեղրի ճանապարհի բացման հետ կապված, որտեվ, ինչպես բոլոր փորձագետները պնդում են, դա իրեն հնարավորություններ է տալիս դուրս գալ այն շուկաներ, որտեղ նախորդ տարիներին ինքը ասում էր այլ ճանապարհներով և այլ հաղորդակցական ուղիներով։ Եվ դա նշանակում է, որ Հայաստանը միևնույն ժամանակ պետք է հնարավորինս օգնի, որքան էլ դա տարօրինակ է հնչում, արևմուտքին, որովհետև Հայաստանն է ի վերջո շարգրգրված կողմ տարբեր հարցերում, և եթե Հայաստանը չդրսևորի ակտիվություն իր առաջնահերթությունները և շահերը առաջ տանելու համար, որքան էլ համընկնել մեր հետաքրությունները արևմուտքի հետ, մեր փոխարեն ոչ ԱՄՆ-ն, ոչ էլ Եվրամիությունը մեր հարցերը, և ես այստեղ ևս մեկ անգամ շեշտում եմ, հիմնականում խոսքը գնում է տվյալ դեպքում արցախահայության անվտանգ և արժանապատիվ կյանքի ապահովումը իր սեփական հողում, եթե Հայաստանը այդ ուղղությամբ չլինի հետևողական և չհետապնդի վճռականորեն իր շահերը, իսկ Հայաստանի շահերի մասը չի կարող կազմել նաև արցախահայության ճակատագիրը, եթե այդպես չլինի, ապա իրոք բրյուսելյան հարթակը կլինի միայն տեքստի վրա աշխատելու հնարավորություն, և տեքստի բովանդակությունը հաշվի առնելով վերջին զարգացումները կարծես թե արդեն պարզ է, և այն որևէ հիմքեր չի տալու մեզ հենվելով հենց այդ տեքստի վրա լուծել տարբեր կարգավիճակային հարցեր։ Պարոն Ավասարդյան, եկեք նաև քննարկենք այն ֆոնը, որի ընթացքում, որի շրջանակներում տեղի ունենում այս հանդիպումը, իսկ ֆոնը հետևյալն է, որ Վաշինգտոնը վերջին շրջանում բավական մեծ ակտիվություն սկսեց ցուցաբերել, մասնավորապես ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ նշանակելով Ռիքերին և Կովկասյան հարցերով բանագնաց, և այս նշանակումը կարծես թե ապացուցում կամ ցույց էր տալիս, որ Միացյալ Նահանգները, Վաշինգտոնը արդեն ուղիղ ներգրավվածություն է ստանում Արցախյան հարցի կարգավորման գործընթացում, որի
օրից հետո իհարկե դուք հիշում եք, որ Բաքուն որ սրտնեղեց եւ կոշտ, հա, հաթաթաներ ուղեց Վաշինգտոնի հասցեին։ Ընդհանրապես Վաշինգտոնի այս ակտիվությունը եւ ռիքերի նշանակումը մեզ համար որոշակի բեկումնային հնարավորություններ կարող է ստեղծել տարածաշրջանում եւ մենք կարող ենք օգտվել նաեւ այն հակասությունից, որը ստեղծվել է վերջին օրերին Միացյալ Նահանգների, ինչ որտեղ նաև Արևմտյան մյուս համանախագահի Ֆրանսիայի եւ Ադրբեջանի միջև, մասնավորապես Շուշի այցելելու հրավերը մերժելու դեպքի հետ, երբ որ դեսպանները մերժել էին այդ հրավերը Ադրբեջանի կառավարության։ Դե կարծում եմ բոլորի համար պարզ է, ինչու՞ն է հիմնական հակասությունը Բաքվի, Վաշինգտոնի եւ Բրյուսելի միջև։ Դա այն է, որ Բաքուն համաձայնեցնելով այդ մոտեցումը նաև Մոսկվայի հետ, փորձում է շատ պրակտիկ հարցեր կապված, նորից եմ կրկնում, առաջին հերթին սահմանների եւ հարթակցությունների հետ ներկայացնել, որ Արցախի հարցը փակված է, Արցախի հարց օրակարգում չկա։ Եվ քանի որ դա այս պահին մաքուր ռուս-ադրբեջանա-թուրքական մոտեցում է, դա չի կարող ըմբռնելի եւ ընդունելի լինել Արևմուտքի համար։ Եվ հենց դա է, որ հնարավորություն է տալիս Արևմուտքին անընդհատ շեշտել Մինսկի խմբի համանախագահության դերակատարությունը եւ այնպիսի օրակարգային հարց, ինչպիսին է Արցախի կարգավիճակը։ Բայց ես նորից եւ նորից պետք է կրկնեմ, եթե նույն համատեքստի մեջ չլինեն նաեւ Հայաստանի գործողությունները, եթե մենք որոշակի, չգիտեմ, վճռականություն չդրսևորենք եւ ցույց չտանք, որ Հայաստանը չի կարող արհամարել Արցախի ապագան եւ ստորագրել մի փաստաթուղթ, որը հնարավորություն կտա Ադրբեջանին եւս մեկ անգամ պնդել, որ Արցախի հարցը փակված է։ Այնպես որ պիտի նորից եւ նորից կրկնեմ, Հայաստանը իր գործողություններով, իր դիվանագիտական ջանքերով, փորձելով նաև հնարավորինս ուղիղ երկխոսության մեջ մտնելով Բաքվի հետ, առաջարկելով այնպիսի պայմաններ, որոնք միգուցե ավելի ձեռնտու կլինեն Բաքվին, քան այն ունի Մոսկվայի միջոցով հարցեր լուծելու, ապա այս նուրբ և արհեստավարժ դիվանագիտական քայլերի միջոցով, հաշվի առնելով բոլոր նյուանսները, մենք կարող ենք, այո, օգտագործել Արևմուտքի դիրքորոշումը որպես կարևոր ռեսուրս մեզ համար։ Եվ պիտի այստեղ ևս մեկ անգամ շեշտեմ, որ այնպես չէ, որ այն նյուանսները, որոնք կան այստեղ, եւ մարդու իրավունքների հետ կապված, եւ միջազգային իրավունքի հետ կապված, որոնք կարծես թե արտակնապես Բաքուն մերժում է եւ արհամարում է, իրականում Բաքվի համար նշանակություն ունեն, եւ դրանից պետք է հնարավորինս օգտվել։ Պարոն Նավասարդյան, դուք ուղիները նշում եք, բայց եթե հաշվի առնենք, հետևենք հայկական դիվանագիտության գործընթացներին եւ մասնավորապես ասում են, որ Հայաստանի այսօր բավական զգուշավոր դիվանագիտություն է վարում, դեպքերը դրա մասին ապացուցում են, չփորձելով գրգռել Բաքվին, որոշակի առումով փորձելով ռևերանսներ մատուցել Ռուսաստանին, այս ֆոնին դուք ինչ հույս ունեք, որ մեր դիվանագիտությունը ցուցաբերի այդ ճկունությունը եւ այդ հնարավորությունները կօգտագործի։ Ես հույսի մասին ցավոք ոչ մի բան չեմ կարող ասել, ես ընդհանրեն ասում եմ այն, ինչ կարևոր կհամարի այս ամբողջ դիվանագիտական գործընթացում, թե ինչպես կվարվեն Հայաստանի իշխանությունները, ինձ դժվար է կանխատեսել, թեև ես իհարկե կարող եմ նաև կասկածներ ունենալ, որ այնինչ ես կարևոր եմ համարում, կարևոր է նաև Հայաստանի որպես բանակցային կողմի համար։ Ամեն դեպքում վերջի ժամանակներում մենք տեսնում ենք, որ որքան էլ լինեն հրապարակային հայտարություններ, որ մենք որոշակի դժգոհություններ ունենք Ռուսաստանի դերակատարության հետ կապված որպես մեր ռազմավարական դաշնակցի, բայց երբ գործը հասնում է կոնկրետ քայլերի, կոնկրետ հարցերի, մենք շարունակում ենք լիովին տրամադրել Ռուսաստանին մեր անունից բանակցելու բոլոր իրավունքները, որոշումներ կայացնելու եւ հաշվի առնելով, ինչպիսի բարդ այսօր իրավիճակում է Ռուսաստանը, կարելի է հասկանալ, որ իր խնդիրները լուծելու համար
այդ երկիրը պատրաստ է զոհաբերել ցանկացած դաշնակցի։ Եվ դա ինչ որտեղ կարելի է ընդունելի համարել։ Այդ երկիրը այսօր գայտնվելով այնպիսի լուրջ մարտահրավերների առաջ, առաջին հերթին մտածում է իր մասին։ Բայց մենք էլ պետք է մտածենք մեր մասին և հաշվի առնենք, որ ցանկացած միջազգային հարաբերությունների սուբյեկտ, եթե ինքը հետևողականորեն և հաշվի առնելով նաև միջազգային վարկագծի ստանդարտները, հաշվի առնելով իր գործընկերների և դաշնակիցների շահերը, միևնույն ժամանակ ունի իր օրակարգը, և այդ օրակարգը կարող է տարբերվել ցանկացած ամենամտերիմ գործընկերոջ կամ դաշնակցի օրակարգի հետ։ Եվ ի վերջո դա անկալվում է, և ի վերջո, որքան էլ կլինեն ժամանակավոր դժվարություններ, վերջում դա դրական դերակատարություն կունենա ցանկացած մեր գործընկերոջ կողմից կգնահատվի և կընդունվի, և նույնիսկ Հայաստանի նկատմամբ ավելի հարգալից վերաբերմունք առաջացնի։ Դա երկար և բարդ ճանապարհ է, բայց մենք կարծում եմ այլընտրանք չունենք այդ ճանապարհը ընտրելու առումով։ Շնորհակալ եմ պարոն Նավասարդյան կարևոր արձանագրումների համար։ Ես մեր դիտողներին հիշեցնեմ կապեի հաստատել Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանի հետ։